կարճ քննարկում ունենանք նախորդ օրերին մենք շատ ծանր տեսարան իրականատես դարձանք երբ հրապարակվեցին Աբովյանի դատաբժշկական կենտրոնի հայտնի կադրերը եւ ֆունդամենտալ հարցը որ կարծում եմ պետք է պատասխան ստանա հետեւյալն է արդյոք սա պետության կամ կառավարության վերաբերմունքն է արտահայտում զոհված զինվորների եւ ընդհանրապես հանգուցյալների նկատմամբ այս հարցի պատասխանը գտնելու համար ես նախ կուզենամ առողջապահության նախարարը Տիկին Ավանեսյանը ներկայացնի թե ոլորտում 2018 թվականից ի վեր ինչ է տեղի ունեցել, ինչ փոփոխություններ են տեղի ունեցել եւ ինչ աշխատանքներ են արվել։ Խնդրեմ Տիկին Ավանես։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, մինչև 2018 թվականը առողջապահության նախարարության ենթակայությամբ գործող դատաբժշկական գիտագործական կենտրոնը ունեցել է միայն Երևանի դիահերձարանը։ Բարոյապես մաշված առնանային կարողություններով եւ մարզերում ընդհանրապես մասնաճյուղեր չեն եղել։ Նշեմ, որ ծառայությունը իրականացվել է բժշկական կազմակերպությունների կողմից ժամանակավոր տրամադրվող անհրաժեշտ չափանիշներին չհամապատասխանող սենյակներում։ Դատաբժշկական ծառայությունը ունեցել է Երևանում 25 սառնարանային տեղ, այժմ ունի մոտ 200 սառնարանային տեղ։ Նշեմ, թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել 2018 թվականից հետո։ Մշակվել եւ կյանքի է կոչվել դատաբժշկական համապետական անհրաժեշտ չափանիշներին համապատասխան ծառայություններ ապահովող ցանցի ստեղծման ծրագիրը նախագծվել է Երևան քաղաքում կենտրոնական կառույցի եւ մարզերում մասնաճյուղերի համապարփակ համակարգ եւ սկսվել են լայնածավալ աշխատանքներ այս ծրագրի շրջանակներում Մեծամոր, Աբովյան, Գյումրի, Վանաձոր, Եղեգնաձոր Սևան, Գորիս քաղաքներում հիմնվել են դատաբժշկական կենտրոնի մասնաճյուղեր։ Նշեմ մի քանիսի կատարված փոփոխություններ այս կենտրոններում։ 2018 թվականին ամբողջությամբ վերանորոգվել է Երևանի կենտրոնական դիահերձարանը եւ սառնարանները համալրվել են նոր լաբորատոր սարքավորումներով։ 20 թվականին հիմնանորոգվել է Մեծամորի դիահերձարանը։ Եվ կառուցվել է սառնարանային նոր բլոկ։ Հիմա ընթանում է երկրորդի կառուցումը։ 20 թվականին հիմնանորոգվել է Աբովյանի մասնաճյուղը։ Տեղադրվել է կասետային սառնարաններ։ Հիմա էլ լրացուցիչ եւս սառնարանային նոր մաս է կառուցվում։ 20 թվականին Գորիսում տեղադրվել է եւս սառնարանային բլոկ։ 21 թվականին վերակառուցում եւ սառնարաններով համալրվում է Մարտունու մասնաճյուղը։ Պիտի ասեմ, որ այժմ էլ նախագծվել է եւ ընթանում է Սևան քաղաքի մասնաճյուղի ամբողջական վերակառուցման ծրագիրը։ 2018 թվականից առաջ պիտի նշեմ, որ գենետիկական հետազոտությունների անցկացման համար ընդհանրապես սարք չի եղել։ 18 թվականի մի քանի գերատեսչությունների համատեղ ջանքերի շնորհիվ գնվել եւ տեղադրվել է առաջին սեկվենատորը։ 20 թվականին երկրորդ ամբողջական հոսքագիծը։ Իհարկե, պարոն վարչապետ, նյութատեխնիկական այս զորությունների զարգացումը չափազանց կարևոր է, բայց նաև պիտի նշեմ մասնագետների առկայությունը եւ նրանց մշտական ուրեմն հնարավորությունների զարգացումը եւս մեր ուշադրության կենտրոնում է եղել։ Ընդհանուր առմամբ 25%-ով աճել է նրանց աշխատավարձային ֆոնդը։ Ուժեղացվել է գիտագործնական բաղադրիչը։ Ընդհանուր առմամբ, եթե խոսենք բյուջետային հատկացումների մասով, ունենք հետևյալ պատկերը։ 2017 թվականին ընդհանուր բյուջեն կազմել է իրենց 389 միլիոն։ 18-ի առաջին ամիսներին այն կրճատվել է 24 միլիոն դրամով։ Եվ դարձել 364։ 19 թվականին դարձել է 481 միլիոն, 20-ին 594 միլիոն։ Շնորհակալություն Տիկին Ավանեսյան, այսինքն ամփոփելով պետք է ասենք, որ
Առաջինը սկսեմ բյուջեից, այդ համակարգի բյուջեն 19 թվականին 18 թվականի համեմատությամբ ավելացել է 117 միլիոն դրամով կամ 32%-ով, 20 թվականին 18 թվականի համեմատությամբ ավելացել է 63%-ով կամ 230 միլիոն դրամով։ Հիմա այս ամենի արդյունքում, ինչու այս փոփոխությունների արդյունքում ունենք այն տեսարանը, ունեցել ենք այն տեսարանը, որը ունենք, որովհետև մենք փոխում ենք համակարգը, բայց մարդուն փոխելը այդքան հեշտ գործ չէ, որովհետև այստեղ կարևորը մտածողության խնդիրն է։ Այսինքն կառավարությունը, տեսեք, Հայաստանի Հանրապետությունում այդպիսի համակարգ ընդհանրապես գոյություն չի ունեցել 18 թվականից առաջ, և մենք սկսել ենք այդ համակարգի հիմնադրումը, սեկվենատորը, առաջին սեկվենատորը, որով արվում է ԴՆԹ հետազոտությունները, 18 թվականի մայիսից առաջ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես այդպիսի սարք գոյություն չի ունեցել, այսինքն Հայաստանի Հանրապետությունում ԴՆԹ հետազոտություն անելու հնարավորություն, գոյություն չի ունեցել 18 թվականից հետո, պատերազմից առաջ այդ սարքը, առաջին սարքը արդեն եղել է, երկրորդը ձեռք ենք բերել պատերազմից հետո, երբ որ հասկանալի է դարձել, որ մենք այդ ծավալները պիտի կարողանանք ապահովել, և սա է ցույց տալիս կառավարության վերաբերմունքը տեղի ունեցողի նկատմամբ։ Այ երբ որ համակարգերում, էլի եմ ասում, ես հիշում եմ, համակարգերում բարեփոխումներ են տեղի ունեցել, հիմա տվյալ դեպքում այդ միջադեպի հետ առնչություն ունեցող անմիջական բոլոր մարդիկ ազատվել են աշխատանքից, բայց երբ որ համակարգերում բարեփոխումներ են տեղի ունենում, այդ թվում առողջապահության համակարգերում, մենք տեսնում ենք ցույցեր, մենք տեսնում ենք բողոքներ, որ այ մարդկանց աշխատանքից ազատում են։ Ես հիշում եմ այն դեպքը, երբ որ մի առողջապահական հիմնարկում այդպիսի բարեփոխումների աշխատանքեր տեղի ունեցել, և ես, երբ որ հեռուստատեսային ռեպորտաժը տեսա, ուղղակի շշմեցի, այդ առողջապահական հիմնարկի աշխատողները, կներեք արտահայտությանը, չստիկներով դուրս էին եկել փողոց, ցույց էին անում, հետո այդ նույն չստիկներով մտան ներս հիվանդանոց, շարունակելու իրենց աշխատանքը առողջապահության ոլորտում։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք բազմիցս, սա կրթական, էթիկական, պարզ խնդիր է, ի վերջո առողջապահության նախարարությունը կամ կառավարությունը, այո, կարող է սահմանել չափանիշներ, ստանդարտներ, բայց մարդու և մտածողության փոփոխությունը առանցքային խնդիր է։ Երբ որ մենք ասում ենք, չկա այդպիսի ոլորտ, որտեղ առանց կրթական փոփոխությունների կարելի է հասնել իրական փոփոխության, հենց սա նկատի ունենք։ Կներեք տնից տեղից հեռու, բայց երկար տարիներ Հայաստանում, այսինքն հենց վիճակագրությունը 18 թվականից առաջ ցույց է տալիս, 25 Երևան քաղաքում եղել է կենտրոնական գիտագործնական կենտրոնում, կներեք եղել է ընդամենը 25 սառնարանային տեղ, որը ամենապատշաճ ժամանակակից պայմաններն են մարմինները պահելու համար։ Բարեփոխումների արդյունքում մեն կենտրոնական հատվածում մոտ 10 անգամ ավելացվել է այդ տեղը, սա է կառավարության վերաբերմունքը։ Իսկ թե տեղերում շատ հաճախ ինչպիսի վերաբերմունքներ և արտահայտություններ են լինում, մենք դա գիտենք, սա նշանակում է, որ չի կարելի հանդուրժել ընդհանրապես բարեփոխումների ճանապարհին, բովանդակային փոփոխությունների ճանապարհին չի կարելի կանգնել և տրվել աղմուկներին, աղաղակներին, պետք է գնալ որակական հստակ ստանդարտներ սահմանելով գնալ առաջ։ Բայց մյուս կողմից պետք է նաև նշեմ, որ դատաբժշկական գիտագործնական կենտրոնի բազմաթիվ աշխատակիցներ այս ընթացքում աշխատել են գործնականում 24 ժամ, շաբաթը 7 օր առանց դադարի, ընդ որում հասկանալի մեծ ճնշումների ներքո, ես նկատի ունեմ հատկապես գենետիկական փորձաքննություններ իրականացնող աշխատողներին, ճնշումների, այո, շատ հաճախ վիրավորանքների ներքո, և նրանց աշխատանքը նույնպես չի կարելի չգնահատել։ Ընդ որում, էլի եմ ասում, 2018 թվականից հետո այդպիսի
աշխատանք Հայաստանի Հանրապետությունում հնարավոր չէ լինի անել։ Եվ սա է իրողությունը, եւ մենք այո պետք է նաեւ այս դեպքից դասեր քաղենք, բայց մյուս կողմից էլի եմ ասում, չի կարող կառավարությունը կամ առողջապահության նախարարը գնալ ամեն օր բոլոր տեղերը պտտվել, տեսնել ով ոնց է։ Սա կրթության մասնագիտական էթիկայի խնդիր է, եւ հենց այս մասնագիտական էթիկան եւ կրթությունը նույնպես այս բարեփոխումների կարևոր մաս պետք է լինի։ Բայց նաեւ եթե մենք տվյալները ամփոփենք, Տիկին Ավանեսյան, ուզում եմ մենք արձանագրենք նաեւ, որ այս պահին ըստ էության ԴՆԹ հետազոտման մարմինների նույնականացման աշխատանքը մենք ըստ էության եզրափակիչ փուլին է հասել, մենք ունենք մարմիններ, որոնք չեն նույնականացվել, բայց ունենք նաև անհետ կորածների հարազատներ, ովքեր ԴՆԹ նմուշ չեն հանձնել տարբեր պատճառներով, ունենք նաև նույնականացված մարմիններ, որոնք էլի տարբեր պատճառներով հարազատների կողմից չեն վերցվել, կան օբյեկտիվ պատճառներ, կան նաև սուբյեկտիվ պատճառներ, եւ ունենք նաև շուրջ 50 մասունք, որոնցից նույնիսկ 4-րդ, 5-րդ, 6-րդ փորձից հետո ԴՆԹ չի անջատվել, եւ մենք պետք է այս դեպքերը պարզելու համար դիմենք միջազգային մեր գործընկերներին, օտարերկրյա մեր գործընկերներին, որոնք ավելի փորձառու են այս ժամանակաշրջանում, այս ոլորտում, որպեսզի նրանք այս հարցում մեզ օգնեն։ Բայց ուզում եմ նաև հետևյալը ասել, որ ըստ էության եղել են դեպքեր, երբ որ հարազատները կասկածի տակ են առել Հայաստանում արված հետազոտության տվյալը, իրենք իրենց նախաձեռնությամբ տարել են արտերկիր, եւ ըստ էության 99.9%-ով համընկել են պատասխանները, եղել են նույնը։ Նախորդ օրը հետ էլ ասեմ, այդ հանդիպումները չեն լուսաբանվում, բայց ես անհետ կորածների հարազատների հետ պարբերաբար հանդիպում եմ, մեր վերջին հանդիպման ժամանակ խոսվեց դեպքի մասին, որ դեռ ընթացքի մեջ է, հույս ունեմ, որ վերջնական արդյունքները նույնպես կհաստատեն հայաստանյան լաբորատորիաների տվյալների ճշգրտությունը։ Սա այս թեմայով, հարգելի գործընկերներ, ուզում եմ նաև անդրադառնալ